Ծրագրի պաշտոնական գործընկեր Հայաստանի ազգային արխիվ 1988 թվականի ճիշտ այսօրը դեկտեմբերի 7-ին ցնցվեց Հայոց հողը Ուժգին երկրաշարժը հողին հավասարեցրեց գյուղեր քանդեց ավիրեց կանգուն քաղաքներ Ավերակներ զոհեր ողբ հազարավոր անտուն անօթևան մարդիկ խուճա բանորոշություն Այսօր տարիներ անցել չսպիացած վերքը զգացնել է տալիս Աղետի գոտի արտահայտությունը դեռ կիրառվում է Զոհերի թիվը պաշտոնապես հայտարարվեց 25000 Հավատալ չհավատալու խնդիր չկա, ընդունված թիվը մեր ազգից է պակասել, մեր փոքրատիվ ժողովրդից։ Զարուրելի իրողություն, որ զուգադիպեց 88-ի խառնակորերին, երբ Բարսակետին էր հասել Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը։ Մոսկվան խուսափում էր ոչ միայն Ղարաբաղի, այլև որևէ հիմնարձի արմատական լուծումից, վարելով երկդիմի խուսափողական քաղաքականություն։ Ղարաբաղի հանդեպ որդեգրած այս դիրքորոշումն անշուշտ պիտի ոգևորեր ադրբեջանցի ազգային ամոլ ուժերին, որոնք հայության դեմ բռնեցին բացահայտ հակամարտության ճանապարհը։ Արդյունքում արյունալի կոտորածներ, հալածանք, բռնագաղթ։ Ադրբեջանի տարբեր քաղաքներից հայրենիք տեղափոխվեց ավելի քան 160000 հայ։ Խառնաշփոթ իրավիճակում, երբ բազում հրատապ հարցեր կային լուծելու, երկրաշարժը սառցանցուղի ազդեցություն թողեց։ Տագնապարուցող առաջին օբյեկտը բնականաբար ատոմակայանն էր, ուր երկրաշարժի ուժգնությունը կազմել էր 6.3 տասնորդական բալ։ Փառք Աստծո այն չէր վնասվել։ Մեծապես տուժել ավերվել էին Սպիտակը, Լենինականը, Կիրովականը, Ստեփանավանը, շրջակա գյուղերը։ Երևանում երկրաշարժն անշուշտ զգալի էր, բայց էպիկենտրոնի մասին կապ չլինելու պատճառով ուշ իմացվեց։ Հայաստանի Կենտկոմի արտահերտ բյուրոն աղետի գոտու օգնության կազմակերպման և հետևանքների վերացման շտաբի պատասխանատու է նշանակում կառավարության ղեկավար Ֆադեյ Սարգսյանին, որը դեպքի մասին անմիջապես տեղեկացնում է ԽՍՀՄ մինիստրների խորհրդի նախագահ Նիկոլայ Ռիշկովին և օգնություն խնդրում։ Ռիշկովը հաջորդ առավոտյան Հայաստանում էր։ Ոտքերին հանված տեղական բոլոր ուժերը, կառույցները, տարբեր երկրներ իրենց օգնությունն ու աջակցությունն էին առաջարկում։ Մոսկվայից բժիշկների խմբով, մեծականակ դեղորայքով, բժշկական սարքավորումներով Երևան եկավ առողջապահության նախարար Եվգենի Չազովը։ Սպիտակ Լենինական, Սպիտակ Կիրովական տանող ճանապարհները գերխցանված էին։ Անկախ նրանից, ունեն ծանոթ բարեկամ թե ոչ, ով հնարավորություն ուներ ճանապարհվում մեր աղետի գոտի։ Առաջինը օգնության ձեռք մեկնեց Վրաստանը։ Երեկոյան հեռուստառադիո հաղորդումները թեև կծկտուր, բայց տեղեկատվություն էին հայտնում կատարվածի մասին։ Ցուցադրվող քանդված դպրոցներն ու մանկապարտեզները, ինստիտուտներն ու բնակելիները, որոնց փլատակներից դեռ լսվում էին մարդկանց օգնության կանչող ձայները, ցնցող էին, սահմռկեցուցիչ։ Լենինականի օդանավակայանի թռիչքային գոտին, որ գրեթե անօգտագործելի տարածքի էր վերածվել, մի օրում վերանորոգվեց ու սկսեց ինքնաթիռներ ընդունել։ Հանվեցին բոլոր սահմանափակումները այլ երկրներից եկած օդանավերի համար։ Գալիս էին տարբեր ազգերի բժիշկներ, փրկարարներ, սեյսմոլոգներ, երկրաբաններ, այլ մասնագետներ։ Հայաստանը կարծես դարձել էր աշխարհի էպիկենտրոնը։ Գալիս էին նույնիսկ աշխարհի ամենահարուստ մարդիկ, օրինակ Արմանդ Համմերը, որը Ֆադեյ Սարգսյանին հանձնեց 1 միլիոն դոլարի չեք, նույնչա գումար տրամադրեց նաև միջին արևելքի ժամանած մեկ այլ մեծահարուստ, ում անունն անհայտ է։ Գերմանացի մի գործարար, փայտե տնակներ կառուցող մի գործարան նվիրեց։ Թե որքան օգնություն հակոստի դեղորայքի բժշկական սարքավորումների սննդամթերքի դրամի տեսքով մտավ Հայաստան, դժվար է ասել։ Փաստորեն բաց էին սահմանները բոլոր պետությունների համար, նույնիսկ Իսրայելի, այն դեպքում, երբ խորհրդային միությունը դիվանագիտական հարաբերություններ չուներ այդ երկրի հետ։ Գնացները Հայաստան էին մտնում առանց արգելքների, առանց գրաֆիկի, որը կարգավորողն ու պատասխանատուն Համբարձում Ղանդիլյանն էր։ Երեք օրով հանվել էր նույնիսկ պարետային ժամը, որը սկսել գործեց դեկտեմբերի 11-ից։ Կոնկրետ փաստեր կան, որ աղետի գոտուց մայրաքաղաք վերադարձող մարդիկ կալանվում ու մինչև լույս պահվում էին պարետատանը։ Երկրի ղեկավար Միխայել Գորբաչովը, որ պաշտոնական այցով գտնվում էր Միացյալ Նահանգներում, հարկադրված դադարեցրեց այցը և տիկնոջ հետ այցելեց Հայաստան։ Իհարկե, ամենուր չէ, որ նրանց հավուր պաչաճի, նույնիսկ որոշ տեղերում անհարգալից արտահայտություններով ընդունեցին։ Այսուհանդերձ, այս ամենը որակվում է իբրև միջազգային նշանակության փաստ։ Գորբաչովը հակիրճ խոսքում ասաց, որ ընդամենը 10 տարում աղետի գոտին կվերածվի ծաղկանոցի։ Մի քանի օրից Մոսկվայից 2 տարվա աշխատանքները կազմակերպելու համար փոխանցվեց 13 միլիարդ ռուբլի։
Եվ իրոք, տարբեր հանրապետությունների ժամանակաշինարարները մի քանի օր անց սկսեցին դպրոցներ ու ավաններ կառուցել, սակայն որոշ ժամանակ անց նրանք հեռացան, թողնելով անավարտ կառույցներ. Մենք պետք է կառուցեինք մեր երկիրը, վերականգնեինք կործանվածը և չմոռանայինք դեկտեմբերի 7-ի անմեղ զոհերին, փոքրից մեծ, թող լույս իջնի նրանց շիրիմներին։ Կհանդիպենք ամեն օր.